Ես ոչ մի բան չեմ քննարկել, ինձ հետ ոչ մի բան չի քննարկվել եւ չեմ էլ պատրաստվում քննարկել։ Դա այդ հարցի հետ կապված ուղիղ ուզում եմ մեր եւ ձեզ հարգելի լրագրողներ եւ մեր հեռուստադիտողներին կամ լսողներին ուղիղ ասել, ով որ կասի այնտեղ պաշտոն են բաժանել, իմ անունից ասել դու ստախոս ես։ Եթե օրինակներ չբերի։ Գիտեք, եկեք դուրս գանք մի պահ էլ, ես մեր հայկական իրականությունից դե սենց ասում են, դե նենց ասում են, իսկ ով է ասում։ Իսկ կա ապացույց, կա ինչ որ անուն, օրինակ Պետրոսյան Պետրոսը ասել է, որ ինքը վաղը լինելու է հաղթելու դեպքում այսինչ նախարար կամ այսինչ, չգիտեմ, պարեկ կամ ինչ որ բան։ Իդեան այն է, որ արդեն հաղթած եք, այդպես Հիմա ինչ վերաբերում է արդեն հաղթածին։ Տեսեք, գոյություն ունի սոցիոլոգիա։ Ըստ մեր հարցումների, այսինքն լինելով այսքան շատ կարճ ժամանակվա ուժ, ըստ մեր հարցումների մենք ունենք բոլոր հնարավորությունները 50+1-ի հասնելու։ Մենք ունենք տարբեր սցենարներ, որի մասին չենք բարձրաձայնելու, ինչքան ուզում եմ ես խնդրեմ, պրովոկացիա անեն, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Մենք չենք պատրաստվում մեր սցենարները, այսպես ասած, պլանները բացահայտելու, որովհետեւ բացահայտելու դեպքում դու արդեն քո հակառակորդին տալիս ես հնարավորություն դրա դեմ հակադրվելու։ Ինչ վերաբերում է 21 թվականին, ես չեմ ցանկանում հիմա քննարկել որևիցե ուժի, այսպես բացի իշխող փոքրիկ խմբակի որևիցե ուժի որևէ գործողություն։ Իրենք այդպես են համարել, այդպես են ճիշտ համարել, այդպես են արել։ Մենք գետնի վրա ենք, մենք ամենօրյա աշխատանքի մեջ ենք եւ շատ լավ պատկերացնում ենք վիճակը, շատ լավ պատկերացնում ենք որտեղ ենք, այսպես բացարձակ առաջատար, շատ, որտեղ ինչ որ աշխատելու տեղեր ունենք եւ այլն։ Նորից գալիս ենք նույն բանին, որտեղ է երևում, որ մենք գետնին կպած չենք։ Օրինակ հայտարարությունները, որ հաղթելու ենք, հիմա ես էլ եմ, նու, մի քիչ տարավ բան այդ հաղթելու ենք էլ, այսպես մենք բացարձակ մեծամասնություն ենք ունենալու եւ ունենալու ենք ապագա վարչապետ Սամվել Կարապետյանի դեմքով, այսպես ինձ կարճ շատ նորմալ է։ Այսինքն դրանից երևաց, որ մենք գետնի վրա կպած չենք։ Ի վերջո, բայց քաղաքացին է որոշել, չէ՞։ Մենք քաղաքացու հետ շփումը, այդ սոցիոլոգիական հարցումները, այդ ամբողջ արձագանքից ենք դա ենթադրում, այո, մենք այնպես չի, որ մենք հա, տենց գնացել ենք, մենք մեզ, ոնց որ անցած անգամ ասեցի, գնացել մենք մեզ նստել ենք, որոշել ենք այդպես է։